Ձեր ուղղաթիրը կա։ Ինչպես։ Ուղղաթիրը ձեր կա, մեկն է, երկուսն է։ Ես ուղղաթիր չունեմ, պարոն Քոչը։ Այն ուղղաթիրը Արգենի գործընկերներ, սա կներեք, հա։ Խնդրում եմ տվեք ամբողջ հարցը եւ պարոն Հակոբյան։ Այն ուղղաթիրը, որի մասին խոսում էր, կարող եք ասել 44-օրյա պատերազմի ընթացքում մեր զինված ուժերի համար օգտակար եղավ, ասենք Սիսիանից ենթադրենք, հոսպիտալից, վիրավորներ կարողացավ տեղափոխի դեպի Երևան։ Պարոն Քոչարյան, ձեր հարցը ուղղաթիրը ինչ եղավ, իմ պատասխան, ես երբևիցե չեմ ունեցել ուղղաթիր։ Դա պաշտպանության բանակի ուղղաթիրն է եղել, որը մեր համագործակցության ընթացքում, թե որ չեմ կարող փաղուկը ձեր բացեմ, պայմանագրի նաև շնորհիվ կատարում էր 1-1 մեր ընտրանքը և մեզ տեղափոխում էր Կապանից Երևան։ Դուք նոր խոսում էիք, որ ֆանտազիաներդ աշխատացեք, ուրիշ հարց տվեք, որևէ ֆանտազիա ձեր նշած չի կարող իր մեջ ներառել այն հարցը, այն պատասխանը, որ դուք նոր ասացիք, որ ՊԲ-ի ուղղաթիրը ձեզ տեղափոխել է Երևան։ Այսինքն դուք Արցախի պաշտպանության բանակի ուղղաթիրով երթևեկել եք։ Հա, ինչ չեք զարմանում, ինձ համար շատ զարմանալի է, որ ես ասել եմ Արցախի հանրապետության պաշտպանության, դուք մի ազգանք եք, ձեր այդ ժամանակում ազգանք եք, Արցախի հանրապետության պաշտպանության բանակի ուղղաթիրը ձեզ տեղափոխել է Երևան, այսինքն այն օգտագործել եք ձեր բիզնեսների համար։ Եթե ուշադիր լինեիք պատասխանս պարոն Քոչարյանին, ես չեմ ասել Արցախի բանակ, ես ասել եմ մեր պաշտպանության նախարարության ուղղաթիրն է եղել։ Մի գուցե դա հաշվեք լեզվիս այդակումա, եղել է ուղղաթիրը, ենթակայությունը եղել է մեր նախարարության պաշտպանության։ Եվ մենք ունեցել ենք պայմանագիր նշված նախարարության հետ։ Ձեր հայտարարում դուք հայտարարել եք երկու նկար, Հովհանես Այվազովսկի և Սարյան, շատ ողջունելի է իհարկե գեղարվեստ նկատմամբ սերը և մտածում որ մենք ընդհանուր քննարկելու շատ բան կունենանք նաև այդ ոլորտում։ Ես մի հարց ունեմ, էլի մի փոքր պատմեք այդ նկարների մասին։ Դա իմ կնոջ սեփականությունն է եղել, որ իրան եկել է ժառանգություն։ Այվազովսկուն կոնկրետ փոքրիկ նկարը կոչվում է, թե ճիշտ եմ հիշում, Փոթորիկ, առանձնապես ինք արժեք չունի, այն Այվազովսկին չէ մեծ բան, ինք փոքրիկ մոտարապես 25-30-ի վրա մոտարապես այդ նկարը։ Չեք մտածում, որ արվեստը ժողովրդին է պատկանում և երբևիցե մտածել եք, հայ ձեր կնոջ հետ խորհրդակցել եք, օրինակ ԻՊԱ այդ նկարները Հայաստանի ազգային պատկերասրահին հանձնելու, որպեսզի ոչ միայն դուք, այլ նաև սովորական քաղաքացիները, համշակույթի գնահատողները կարողանային ծանոթանալ այդ ստեղծագործությունների հետ։ Ուկրաինայում ստեղծված վիճակով պայմանավորված բազմաթիվ հայ ընտանիքներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կանգնած են ծանր վիճակի առաջ, և չափազանց կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն սահմանադրական կարգավորումներից ելնելով, այլ ուղղակիորեն ներգրավի և մեր քաղաքացիների անվտանգությունը, երաշխավորելով հանդերձ, նրանց մի մասը ցանկանում է Հայաստան վերադառնալ, տարբեր պատճառներով, խնդիրներով պայմանավորված չի ստացվում։ Ես կուզեի հստակ պատասխան, թե ինչ կոնկրետ քայլեր են արվում այս ուղղությամբ, որովհետև կան ընտանիքներ, որոնց մի մասը նույնիսկ Ռումինիայի կամ Լեհաստանի սահմաններով է անցել, բայց նորից գտնվում է ծանր վիճակում և Հայաստան տեղափոխել է անհրաժեշտություն։ Ըստ տարբեր ինֆորմացիայի, որ գալիս է Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներից, կապ չեն հաստատում մեր քաղաքացիների հետ։ Խնդրեի, որպեսզի պարոն Միրզոյան ավելի հստակ պատասխան տրվեց ուղղությամբ և ինչ մեխանիզմներ են գործադրվում։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համեցեք, պարոն նախարար։ Բարև ձեզ, ես պարոն Մինասյան շնորհակալ եմ հարցի համար, որովհետև մենք ինքներս ենք ամենառից փորձում օգտագործել այս մասին խոսելու, որպեսզի իրազեկվածության աստիճանը հնարավորինս բարձր լինի։ Ուկրաինայում ծավալվող ռազմական գործողությունների լույսի ներքո իհարկե մեր բազմաթիվ հայրենակիցներ մտադրություն ունեն և փորձում են դուրս գալ այդ գործողությունների գոտուց, ընդ որում, երբ որ ասում ենք մեր հայրենակիցներ, նկատի ունենք և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և այլ երկրների քաղաքացիներին, ովքեր հայազգի մեր հայրենակիցները,
Ինչ ենք մենք անում, նախ եւ առաջ ուզում եմ տեղեկացնել, որ մինչ այսօր Կիևում մեր դեսպանությունը ողջ կազմով շարունակում էր աշխատել, ընդ որում սա մատերի վրա կարելի է հաշված համարել եզակի դեսպանությունից, ովքեր շարունակում էին մնալ Կիևում եւ աշխատել եւ օգտակար լինել քաղաքացիներին։ Կարող եմ ասել, որ 1500-ի կարգի զանգ են ստացել, կարող եմ ասել, որ իհարկե այս մեծ քանակի դեպքում կլինեն քաղաքացիներ, ովքեր փորձել են կապ հաստատել եւ չի ստացվել։ Եվ ահա դրա համար նաեւ արտաքին գործերի նախարարությունում Երևանում թեժգից է սահմանվել, հաստատվել, եւ նաեւ էլեկտրոնային փոստի միջոցով եւ հեռախոսի միջոցով, եւ արձագանք, եւ եթե չի լինում, հետո մեր աշխատակիցները հետ են զանգում այդ քաղաքացիներին եւ տրամադրում խորհրդատվություն։ Նաեւ մենք բանակցել եւ պայմանավորվել ենք Ուկրաինայի արևմտյան կողմից Ուկրաինայի սահմանակից բոլոր երկրների հետ՝ Լեհաստան, Սլովակիա, Ռումինիա, Մոլդովա եւ նույնիսկ Հունգարիա, կարող եք գիտեք վստահաբար, որ Հունգարիայի հետ մեր դիվանագիտական հարաբերությունները կասեցված են, բայց նաեւ պետք է ասեմ անկեղծորեն, որ ի պատիվ իրենց ամեն ինչ անում են, որպեսզի աջակցեն, եւ ահա մենք այնտեղ, որտեղ որ ունենք դեսպանություններ մայրաքաղաքներից, դիվանագետներ են գործուղվել Ուկրաինայի հետ սահմանամերձ մի քանի քաղաքներ, որտեղ չունենք, օրինակ Հունգարիայում առանձին դիվանագետ է գործուղվել, Մոլդովա առանձին դիվանագետ է գործուղվել, այս բոլոր դիվանագետները խնդիր ունեն հնարավորինս աջակցել սահմանը հատող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, կազմակերպել խորհրդատվություն, տրամադրել, աջակցել, կազմակերպել նրանց վերադարձին Հայաստանի Հանրապետություն։ Եթե հետաքրքիր է, մենք պարբերաբար թարմացնում ենք տեղեկատվությունը, բայց եթե հետաքրքիր է, ես ինձ հետ վերել եմ նաև այդ քաղաքների անվանումներ, օրինակ Ուկրաինայում բացի Կիևից նաև Լվով, Տերնոպոլ, Ուժգրդ, Լեհաստանում Վարշավայից բացի նաև Արլամով քաղաք, Լեհաստանում Փշեմիսլ քաղաք, Սլովակիայում Միխալովցեղ քաղաք, նաև Բրատիսլավան իհարկե, Հունգարիայում Դեբրեցեն քաղաք, Ռումինիայում Բուխարեստից բացի նաև Բոտոշան քաղաքը, Մոլդովայում Քիշնևից բացի հիմա աշխատանքներ ենք տանում Սամանամերս քաղաքում, Կայան, այսպես ասած, շտաբ Կայան հիմնելու ուղղությամբ եւ այլն։ Արձագանքից հետո շարունակեք, պարոն Միրզյան, համեցեք արձագանք։ Պարոն Միրզյան, միայն խորհրդատվության ձևով է աջակցություն լինում, թե նաև նյութական կամ տեղափոխման ուղղությամբ է աջակցություն, որովհետև ահա զանգերից մի մասը վերաբերում է նրանց, որ մարդիկ ուղղակի կորցրել են իրենց հնարավորությունները, և անհրաժեշտ է առարկայական, նյութական, տեղափոխման հետ կապված աջակցություն ցուցաբերվի, հատկապես այն ընտանիքներին, որտեղ կան նաև մանկահասակ երեխաներ, և որոնք անպայման ուզում են Հայաստան վերադառնալ։ Անշուշտ, պարոն Մինասյան, խնդիրներ տարբեր են, քաղաքացիներ կան, ովքեր